Վերադառնանք այսպես անցյալի իրադարձություններին, ես տեսա դրա մասին հարցեր էլ կային մեր Facebook-յան ընկերների կողմից, ինչպես ստացվեց, որ եւ ՊՊՑ գնդի գրավման ժամանակ եք դուք առանցքային դերակատարում տանում, եւ 2018-ի իրադարձությունների արդյունքում դուք դարաք առանցքային պաշտոնյա, ԱԱԾ պետ։ Ինչ կապ ունի փոխկապակցված իրադարձություններ են։ 2016 թվականին ՊՊՑ գունդը երբ որ գրավել են, ես եղել եմ Էրեբունու տարածքային կառույցի ղեկավարը եւ ի պաշտոնե ես եմ եղել այնտեղ։ Իմ տեղը որ լիներ Մարտիրոս Մարտիրոսյանը, կլիներ Մարտիրոս Մարտիրոսյանը։ 2018-ին ինչպես ստացվեց։ Մենակ Ալեն Սիմոնյանն ասում են ինչ որ փորձել են ձեր դեմ քրեական գործ հարուցել, որտեղ կասկածել են, որ դուք Մերժիր Սերժին բան են շարժման օգնել։ Չեմ աջակցել, չեմ օգնել։ Ես իմ գործառույթներն եմ կատարել։ Պատմել եմ դրա մասին բազմիցս, կարծում եմ ինչի։ Այնտեղ հարց կար գեներալ Մանվելի մասին, բայց չեմ տա այդ հարցը ինչու, որտեվ 2022-ին ձեզ այդ հարցազրույց արել եմ, այդտեղ խոսել ենք դրա մասին, առաջարկում այդ հարցազրույցը նայելով ում հետաքրքիր է, դիմադրության շարժման առաջին օրերն էր, հենց Ազատության հրապարակում դրա մասին զրուցել ենք, ընդ որում այդ հարցազրույցից հետո իշխանությունը կարծիք թե մի քանի քրեական գործեր ուզում հարուցել, թե հարուցեցին քրեական գործեր, այսօր գոնե այնպես անեն քրեական գործեր նոր չլինեն, հա։ Ինչի համար եք ձեզ մեղավոր զգում, պարոն Մանացյան։ Անմեղ մարդ չկա, բոլորն էլ մեղավոր են, բայց եթե այտենց քաղաքական առումով մեղավորություն է, օրինակ մեղավոր եմ զգում երևի թե որ չեն կարծել ժողովրդի հետ այնպես աշխատենք, որ գիտակցությանը հասցնենք, որ այս իշխանությունը չարիք է։ Մեղավոր կարամ զգամ ինձ օրինակ ձեր ասած 2020 թվականի նոյեմբերի 9-ի գիշերվա դեպքերին, երբ որ չկարողացան գեներացնենք այն բողոքի ալիքը, որի արդյունքում իշխանափոխություն տեղի ունենար, ու շատ սխալներ արել ենք։ Այդ սխալները մենք արել ենք, այո, եւ այդ սխալների համար, եթե գիտեք, սխալների համար քաղաքական գործիչը պատասխան է տալիս իր գործունեության արդյունքում վստահության ավելացման կամ պակասելու ձևով, ես չգիտեմ, ես չեմ կարծում, որ արել եմ մի սխալ, որը անդառնալի է, որը աններելի է, բայց եթե սխալները արել եմ, իսկ ելի եմ կրկնում, անսխալական մարդիկ չկա, ներողություն եմ խնդրում բոլոր սխալների համար, բայց որ հիմա նստենք հատ-հատ սկսենք սխալները վերլուծել, նման բաներ չեմ կարող ասել։